2021 թվականի սպորտային կյանքը լի էր նոր ձեռքբերումներով եւ նվաճումներով։ Հաշվի առնելով երկրում տիրող համաճարակային իրավիճակը, մարզակամիջոցառումներն անցկացվեցին, սակայն պահպանելով բոլոր կանոնակարգերը։ Տարին բուրն աշխատանքներով ընթացավ հիմնականում Նինոցմինդայի սպորտդպրոցի շախմատի խմբակի, ըմբշամարտի, գանձայի ֆուտբոլի թիմի, սեղանի թենիսի սաների համար։ Նա սկսեմ սպորտդպրոցից, մեր բոլոր խմբակները սպորտդպրոցի խմբակներն են։ Ամեն ինչ սպորտի հիմքը հենց այդտեղից է սկսվում։ Անցած տարի ունեցել ենք բավականին մեծ հաջողություններ, թե անդրապատիական միջոցառումներում, թե տարածաշրջանում։ Ես մի երկու խոսքով անդրադառնում մեր ունեցած հաջողությունների մասին։ Ինչպես գիտեք, նախ առաջի հաջողությունը սկսվեց ֆուտբոլից, տարածաշրջանում մեր թիմը դարձավ գանձայի թիմը դարձավ հաղթող տարածաշրջանում, իսկ մանկապատանական թիմերը զբաղեցին տարածաշրջանում նորից երկրորդ տեղը և երրորդ տեղերը։ Դա 6 թիմերի մեջ, 6 տարածաշրջանի մեծ քաղաքների մեջ երկրորդ երրորդ տեղ զբաղեցնել, դա բավականին մեծ ցուցանիշ է։ Դա գովելի է, իսկականից գնահատում եմ մեր մարզադպրոցի տնօրենի աշխատանքը և մարզիչների աշխատանքը։ Ըմբշամարտից ունեցանք բավականին մեծ հաջողություններ հանրապետական միջոցառումներին, ունեցանք և հաղթողներ, և մրցանակային տեղեր, հաղթանակ ունեցանք շախմատից, թիմային գրավեցինք կորյում առաջի տեղ, իսկ Թիֆլիսում ունեցանք նորից մրցանակային տեղեր, դա գովելի քայլ է հանրապետությունում շախմատի միջոցառման զբաղեցնել առաջի տեղ, դա մեծ ցուցանիշ է, դա աշխատանքի արդյունքի ամեն ինչը։ Ինչ ասեմ, ես մի բան կարող եմ ասել, որ սպորտային տարի էր, անցած տարի շրջանի համար սպորտային տարի էր, ճիշտ է, կաված COVID-ի հետ ահագին սահմանափակումներ եղել էին, ընթացքում բավականին երկար դադար ունեցանք, ընթացքում երբ բացվեց արդեն ու սկսվեց մեր տղաների հաջողությունը, կամենում եմ հերթական հաջողություններ սպորտային շրջանում, արդեն մարզադպրոցը, ինչպես գիտեք, վերանորոգվել է, բավականին շատ հաջող, լավ, այսօր ապահովված է մարզադպրոցը և տակությունով, ջերուցումով և սանհանգույցներով, ամեն ինչով, տեղը տեղին, դա շատ լավ է, արդեն մարզումները սկսել են, նման բան ձմեռվա շրջանում դեռ չէր եղել, քանի որ ջերուցում չկա, իսկ արդեն այսօր ջերուցումը գործում է 100%-ով և խնդրեմ մարզադպրոցում ականատես կլինեք, որ արդեն մարզումներ սկսել են, ֆուտբոլի մարզումները։ Մոտ ժամանակներս ունենք ծրագրավորված մանկապատանական առաջություն ենք ուզում անել մարզադպրոցում, իսկ ամսի 20-ին ունենք բիլիարդի առաջնություն, նվիրված մեր բժշկին, մեր Կոլյայի պատվին։ Այնպես որ տարին դեռ նոր է սկսվել, արդեն սկսում ենք մեր ջանքերով աշխատանքը, որպեսզի անցած տարվա ունեցած հաջողություններ այս տարի կրկնապատկենք։ Ես իմ անձից խոսք եմ տալիս, որ կրկնապատկելու ենք ցանկացած մարզաձևի հաջողություն, տարեվերջին նորից էստես կասել։ Մեծ հաջողություններ գրանցեցին սեղանի թենիսի սաները, ընդգրկվելով Սամսխե Ջավախեթի լավագույն տասնյակի մեջ։ Այս առիթով գրավոր շնորհակալական խոսքեր ստացավ Նինոցմինդայի սպորտի և մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը, Վրաստանի սեղանի թենիսի ֆեդերացիայի ազգային լիգայի խաղերի և վարկանիշային համակարգի պատասխանատու Բեժան Բենդելյանիի կողմից։ Նշեց, ֆեդերացիան բարձր է գնահատում Նինոցմինդայի սպորտդպրոցի գործունեությունը սեղանի թենիսիստների կրթման գործում, ինչի մասին են վկայում տարբեր մրցաշարերի ակտիվ մասնակցությունը և մասնակիցների ընդգրկումը լավագույն տասնյակի մեջ։ Անցած տարի մեր սեղանի թենիսի թիմը Ռեդինգայի միավորներով մոտ 10 աշակերտներ հայտնվեցին Վրաստանի 10 լավագույն տասնյակի մեջ։ Տղաներից բոլորից բարձր Ռեդինգայի միավորը ուներ Անդանուսյան Դավիթը 5-րդ տեղ Վրաստանում, դա շատ բարձր արդյունք է մինչև 15 տարեկանների միջև։ 6-րդ և 7-րդ տեղեր Ռեդինգային,
ունեն Ղուգասյան Վալերան եւ Հանեսյան Միխայելը, իսկ Թամասյան Հովսեփը 8-ից 9-րդ տեղն էր։ Աղջիկներից բարձր արդյունք բոլորից ուներ Հանեսյան Արմենուին 6-րդ ռեդինգային միավոր, Հանեսյան Ալիա 7-րդ, Էլոյան Սիրանուշ 8-ից 9-րդ տեղ եւ 10-րդ ռեդինգային միավոր ուներ Անդանուսյան Անին։ Այս տարի նույնպես շատ բազմաթիվ ծրագրեր կան տեղական մրցումներում նախ, իսկ հետո Վրաստանում անցկացվում է սկզբում Վրաստանի պատանիական առաջնություն, իսկ այնուհետև ծրագրվում է անցկացնել Եվրոպայի առաջնություն Թբիլիսի քաղաքում։ Պարապմունքները կսկսվեն հունվարի 17-ից։ Հունվարի 20-ին ծրագրվում է անցկացնել բիլիարդի առաջնություն նվիրված վաստակաշատ բժիշկ Կոլյա Գրիգորյանի հիշատակին։ Արդեն ավանդույթ է դարձել, տարին սկսվում և ավարտվում է սպորտային իրադարձություններով։